չեն սիրելի ընկերներ, իմ պայքարի ընկերներ, իմ զինակից ընկերներ. Այսօր ակցիայի ժամանակ ոստիկանների բիրտ ուժի կիրառման պատճառով ձեռքս վնասվածք է ստացել. Չէի զգում ակտիվության ընթացքում, բայց հիմա ցավը զգում եմ ու գնում եմ հիվանդանոց. Սիրելի ընկերներ, շատ արագ դուրս եմ գալիս հիվանդանոցից ու ձեզ սպասում եմ ժամը 16:00-ին 4-ին Ֆրանսիայի հրապարակում. Ոչ մի թուրք, ոչ մի ոստիկան, ոչ ոք իրավունք չունի վնասվածքներ հասցնել հայրենիքի համար պայքարող մարդու։ Իմ Facebook-յան էջով չեմ կարող տեղադրել, քանի որ թրքասերները նորից բլոկել են իմ էջը։ Մի խոսքով, ընկերներ, սպասում եմ բոլորիդ Ֆրանսիայի հրապարակում։ Առողջականիս մասին ընթացքում կասեմ ձեզ, ցտեսություն առայժմ, մինչ հանդիպում։